Վերցվածքակայուն, ջրադիմացկուն եւ հարվածակայուն լամինատների նշված տեսականին ձեռք բերեք իդեալ համակարգի խանութ սրահներից 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2450 դրամից։ Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանի դեմ հերթական հայցադիմումն է ներկայացվել դատարան։ Էրեբունի եւ Նուբարաշնե վարչական շրջանի դատախազության դատախազ Արտակ Հովհաննիսյանը, որը գլխավոր դատախազի 2025 թվականի հունվարի 31-ի հրամանով ազատվել է պաշտոնից, դիմել է Երևանի քաղաքացիական դատարան, պահանջելով անվավեր ճանաչել Հայաստանի գլխավոր դատախազի իր նկատմամբ կարգապահական տույժ նշանակելու որոշումը, պաշտոնից ազատելու հրամանը, նաեւ բռնագանձել հարկադիր պարապորտի ամբողջ ժամանակահատվածի համար միջին աշխատավարձն ու վերականգնել նախկին աշխատանքում։ Հայցադիմումն ընդունվել է վարույթ։ Մարտի 18-ին Սպիտակ բժշկական կենտրոնից Լոռու մարզի օպերատիվ կառավարման կենտրոն հաղորդում է ստացվել կենսաբանական մահ, կրծքավանդակի առաջնային պատի ծածկ վերք սրտի շրջանում ախտորոշմամբ իրենց մոտ տեղափոխված 17 տարեկան երիտասարդի դիու արկայության մասին։ Իրավապահները պարզել են, որ ժամը 14-ից 15 ընկած ժամանակահատվածում Սպիտակ քաղաքի գերեզմանատան տարածքում 20-ամյա եւ 22-ամյա եղբայրներն ու նրանց հորաքրոջ 20-ամյա որդին անձնական հարցերի շուրջ վիճաբանել են համակարգացի 17-ամյա երիտասարդի հետ, որի ընթացքում 22-ամյա երիտասարդը դանակով հարվածել է 17-ամյա երիտասարդի կրծքավանդակին, ինչի հետևանքով նա մահացել է։ Երիտասարդները ձերբակալվել են, տեղափոխվել բաժին, հանցագործության գործիք դանակը հայտնաբերվել է։ Ոստիկանության ծառայողները պարզել են, որ վեճը եղել է 17-ամյա երիտասարդի կողմից 20-ամյա երիտասարդի կնոջը երկար նայելու պատճառով։ Մարտի 17-ին տեղեկություն է ստացվել, որ Նորխարբերդի բնակիչներից մեկը բակում ապօրինի պահում է տոս տիպի ակոսափոխերազեն։ Ոստիկաններին սեփականատերը հայտնել է, որ տանվերշնամասում գտնվող կիսաքանչ շինության ներսում փոսի մեջ զենք կա։ Քննչական կոմիտեն պարզել է, որ ԱԴ-ն 2023 թվականի հունվարի 15-ից դեկտեմբերի 8-ն ընկած ժամանակահատվածում քննությամբ ինքնությունը դեռևս չպարզված այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ Telegram հեռահաղորդակցման հավելվածում գրանցված տարբեր օգտատերերից իրացնելու նպատակով ապօրինի ձեռք է բերել տարբեր տեսակի թմրամիջոցներ, գովազդել դրանք, այնուհետև ապահովել թմրամիջոցների առանձնացումը ըստ քաշերի, փաթեթավորումը եւ նախապես տեղադրումը թաքստոցներում, որից հետո թմրամիջոցների գտնվելու վայրը լուսանկարահանվել են, ծրագրային հավելվածի միջոցով նշվել են դրանց գտնվելու վայրերի աշխարհագրական կոորդինատները եւ Telegram հավելվածում գրանցված առցանց խանութ հարթակի միջոցով դրանք փոխանցվել են թմրամիջոց ձեռք բերելու ցանկություն հայտնած եւ կրիպտոարժութային դրամապանակներին համապատասխան չափով միջոցներ փոխանցած անձանց, այդ կերպ իրականացնելով թմրամիջոցների իրացում։ Հարուցվել է քրեական հետապնդում, խափանման միջոց կիրառվել, կալանքը։ Մարտի 19-ին Երևանի Նալբանդյան 130 հասցեի ներքին գործերի նախարարության դիմաց բախվել են Hyundai եւ Opel Magnishi ավտոմեքենաները, վթարի հետևանքով Գեղարքունիքի մարզի բնակիչ 40-ամյա Ռոմանը եւ 22-ամյա Աշոտը տեղափոխվել են հիվանդանոց, իսկ Երևանի բնակիչ 25-ամյա Պետրոսը տեղում մահացել է։ Մարտի 19-ին Արմավիրի մարզի բնակիչ 34-ամյա Վազգենն իր վարած Opel Astra Magnishi ավտոմեքենայով Աղավնատուն վարչական բնակավայրի տարածքում դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել հողաթմբերին, գոհաշրջված վիճակում հայտնվել ծառի մոտ։ Վազգենը, նրա ուղևորներ, Արմավիրի մարզի բնակիչներ 38-ամյա Կարենն ու 16-ամյա Հովանեսը տեղափոխվել են հիվանդանոց։ Ճանապարհին Կարենը գիտակցության չգալով մահացել է, Հովանեսը Էջմիածին բժշկական կենտրոնից տեղափոխվել է Երևանի Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ Վարորդը ենթարկվել է սթափության փորձաքննության, եղել է ոչ սթափ։ Մարտի 18-ին Մասիս քաղաքի Հանրապետության եւ Երևանյան փողոցների խաչմերուկում բախվել են ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության Մասիսի Հրշեջ փրկարարական ջոկատի հաշվեկշռում հաշվառված Իսուզու եւ Գազել Magnishi ավտոմեքենաները, վթարի հետևանքով 6 հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Մարտի 19-ին Երևանի բնակիչ 36-ամյա Գորն իր վարած Volkswagen Passat Magnishi ավտոմեքենայով Երևան-Սևան ավտոճանապարհին դուրս է եկել երթևեկելի գոտուց, մոտ 70 մետր գլորվելով բախվել քարերին ու հայտնվել ձորում, վթարի հետևանքով վարորդը տեղում մահացել է։ Մարտի 18-ին 911 ծառայությունը հազանգ է ստացվել, որ Ձորախբյուր Գառնի ավտոճանապարհին ավտոմեքենա է այրվում։ Հրդեհը բռնկվել է Mercedes Magnishi ավտոմեքենայում, տուժածներ չկան։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մարտի 18-ից 19-ը ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 120 դեպք, որոնցից 3-ը նախկինում կատարված։ Մասնավորապես տրանսպորտային միջոց վարելու իրավունք չունենալու 30, թմրանյութի հայտնաբերման 16, մարմնական վնասվածք պատճառելու 11, խարդախության 8, սառը զենքի հայտնաբերման 6, ֆիզիկական ներգործության, հոգեկան ներգործության, գույքը ոչնչացնելու, վնասելու, հնգական, համակարգչային հափշտակության, դատական ակտը չկատարելու 3-ական, պաշտոնեական կեղծիքի,
բուժաշխատողի կողմից մասնագիտական պարտականությունները չկատարելու, ինքնավնասման երկուական, սպանության, պետական ունեցվածքի գողության, բնակարանային գողության, խուլիգանության, զենգզինամթերքի առգրավման, թմրանյութի իրացման, ծառերը, թփերը, ապօրինի հատելու, փաստաթուղթ կեղծելու, ինքնիրավչության, պարտադիր զինվորական զորակոչից խուսափելու, երեխայի դաստիարակության կամ խնամքի պարտականությունը չկատարելու, անհետաձգելի միջամտության որոշումը կամ պաշտպանական որոշումը չկատարելու մեկական դեպք է բացահայտվել, գրանցվել է զենգզինամթերքի կամավոր հանձնման 1 դեպք, հայտնաբերվել է 6 հետախուզվող, կամավոր ներկայացել 2-ը։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 5 պատահար, 9 մարդ ստացել է տարբեր աստիճանի վնասվածքներ։